Victoria Sport 2021 բժշկների ֆուտզալի առաջնությունը մոտեցավ ավարտին։ Որոշվեցին հաղթող թիմերը։ Երրորդ մրցաշրջանն աչքին ընկավ ֆուտբոլային թիմերի բարձր պատրաստվածությամբ։ Բոլոր խաղերն անցան լարված մրցապայքարում։ Երրորդ հորիզոնականի համար մրցող թիմերն էին Միքայլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբույժների թիմը և Էրեբունի բժշկական կենտրոնի քիթ կոկորտական ջաբանները։ 4-րդ հորիզոնականում հայտնվեց Էրեբունի բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջաբանների թիմը։ Լավ կազմակերպված էր, ինչի համար շնորհակալ ենք Victoria Consulting-ին։ Թիմերն էին ավելի մարտական տրամադրված, ավելի կազմերը ուժեղացված, շատ-շատ դրական լիցքեր, նոր ծանոթություններ։ Ցավոք մրցանակային, այդքան էլ մրցանակային տեղ չզբաղեցրեցինք, բայց մենք շատ-շատ ուրախ ենք համ մեր զբաղեցրած տեղից, համ մեր խաղերից, համ մասնակցությունից։ Երրորդ պատվավոր տեղը զբաղեցրեց Միքայլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբույժների թիմը։ Ուզում շնորհակալություն հայտնել Victoria Consulting ընկերությանը այս շատ հետաքրքիր, բավականին գրավիչ պայքարով այս միջոցառումը կազմակերպելու համար։ Մենք տրամադրված ենք հաղթական, ֆուտբոլը դա թիմային խաղ է, և մեր թիմը այս մրցաշրջանում իմ կարծիքով արժանացավ իր ուրույն տեղը, էլի գրավեց իր ուրույն տեղը այնտեղ, որտեղ որ ինչքան որ մենք պատրաստ էինք։ Մյուս մրցաշրջանին խոստանում ենք, որ վերադառնում ենք ավելի ուժեղ, ավելի մարտունակ և հավակնել ենք ավելի բարձր տեղերը։ Եզրափակչում հանդիպեցին Արաբկիր և Իզմիրլյան բժշկական կենտրոնների թիմերը։ Դուք ինչ շեղում եք, հիմա իմ թիմը ատակայում է։ Շատ բարձր գնահատելի է, որովհետև սա մեկ անգամ ևս առողջ ապրելակերպի մի ցուցում է բոլոր առողջներին և նրանց, ովքեր ուզում են առողջ լինել, ով պիտի հաղթի, իհարկե միանշանակ Արաբկիրի թիմը։ Բայց միևնույն է, վերջում բարեկամությունը պիտի հաղթի։ Խաղը իհարկե միշտ ինչ-որ մեկը պիտի հաղթի, բայց մենք բոլորս մի հաղթանակ պիտի ունենանք։ Դրական եմ գնահատում, ու շատ հաճելի է, որ արդեն դարելա այսպես ասած ավանդույթ։ Մեծ սիրով ենք գալի մասնակցում, երբ որ կարողանում ենք իհարկե, և հաճելի է, որ բժիշկները արդեն իրանց այդ ամենօրյա գործից դուրս են գալիս և ոգով ապրում եմ նաև սպորտսմենի կյանքով, սպասելով այս միջոցառմանը ամեն տարի, ցավոք անցյալ տարի COVID-ի կապակցությամբ չկար, բայց սպասում ենք, որ այս տարի պետք է լինի, ու շատ դրական։ Շատ շնորհակալ ենք կազմակերպիչներին, մյուս տարի ենք մասնակցելու անպայման։ Տրամադրվածությունը տենց է, չնայած բոլորն էլ մեր ընկերներն են, մենք պարտվելու դեպքում էլի չենք նեղվելու, որովհետև ընկերության մեջ պարտվել չկա, բայց եկել ենք հաղթելու նպատակով իհարկե։ Մարզադահլիճում իրական պայքար էր, մրցակից թիմերը ցուցադրում էին դիտարժան խաղ։ Դրամատիկ ու լարված դրվագների պակաս չկար, իսկ թիմերին ոգևորում էին դահլիճում ներկա երկրպագունները։ Սա մեծ հաղթանակ է, սովորաբար երբեք միշտ հեռուստացույցի դեմ են նայում այս խաղերը, իսկ մասնակցել դա մեծ հաղթանակ է մեր ոչ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների համար։ Մաղթում են բոլորիս հաղթանակ, բայց կողմնապահեմ և ցանկալիոր Իզմիրլյանը հաղթի։ Ողջունում եմ բոլոր մարզասերներին, մարզիկներին, շնորհակալ եմ այս կազմակերպիչների նմանատիպ գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար, իրականում մեր կյանքում իրոք պակասում են նմանատիպ միջոցառումները, ցավոք վերջին ժամանակները սա ավելի շատ բացասական է, քան դրական է, ու սա դա մի փոքրիկ դրական լիցք է, երբ մարդիկ կարող են կտրվել իրենց առօրյայից, այստեղ ձևավորում է թիմային ոգի, հավաքում են մարդիկ իրար գլխի և կոլեկտիվ ավելի մտերիմ է դառնում, համախմբված։ Իհարկե սա խթանում է նաև առողջ ապրելաձևը, առողջ ապրելակերպը, մենք արել է խրախուսել և ողջունել նմանատիպ միջոցառումների անցկացումը։ Լարված պայքարում Արաբկիր բժշկական կենտրոնի թիմին հաջողվեց 3 անգամ գրավել մրցակցի դարպասը, դառնալով Victoria Sport 2021 թվականի մրցաշրջանի հաղթող։ Խաղն ավարտվեց 3-1 հաշվով։ Ինչ անցավ խաղը։ Շատ լավ։ Գրվան ոնց պետք է անցնի։ Բայց շատ լավ է։ Ապրեք, ապրեք։ Բոլորն էլ ապրեն։ Դրամատիկ էի հաղթանակ։ Այո, դրա համար է գրվանք։ Բոլոր խաղերը կրել էինք, առաջ խաղը պարտվեցինք։ Երկրորդ տեղում ենք։ Հա, ցավոք սրտի, բայց էլի մեծ ջանքեր գործադրելու, բայց հասանք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Victoria Consulting-ին։
այս նախաձեռնության համար իրական շատ ողջունելի է։ Ճիշտն ասած, անցած առաջնության համեմատ շատ ավելի ուժեղ են մեր բոլոր մրցակիցները։ Իսկ սկզբանե մենք սպասում էինք, որ պետք է հաղթենք, հավատում ենք, բայց շատ դժվար էր ճանապարհը, շատ ավելի պատրաստված էին թիմերը։ Շատ շնորհակալ ենք ձեր կազմակերպիչներին այս գեղեցիկ մրցույթը իրականացնելու համար։ Շատ լավ էր, շատ հաճելի է, որ ևս մեկ անգամ հաղթեցինք։ Շնորհակալություն բոլորին, շատ շնորհակալ ենք։ Նշենք, որ Արաբկիր բժշկական կենտրոնի թիմը գործող չեմպիոն էր և թիմին հաջողվեց կրկին նվաճել Վիկտորիա Սպորտ 2021 թվականի գավաթը։ Այս մրցաշրջանի լավագույն ռմբարկու դարձավ Դավիթ Մանուկյանը, խփած 32 գնդակով։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին և օգտվելով առիթից նաև շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակից թիմերին, բոլոր խաղացողներին, պարտաճանան շատ կազմակերպված ձևով մրցաշարին ներկայանալու համար։ Հաջորդ մրցաշարը կլինի արդեն մյուս տարի, թիմերը կպարապեն, կպատրաստվեն էլ ավելի որակով և տեսարժան խաղեր ապահովելով մեզ հանդիսատեսներին։ Վիկտորիա Consulting դեղագործական և մարքետինգային ընկերության տնորեն Աստղիկ Գևորքյանը նշեց, որ սպորտային այս միջոցառումը սպասված իրադարձություն է դարձել բժշկների համար և այս օրերին շատերն են ցանկություն հայտնել իրենց թիմերով մասնակցել ֆուտզալի առաջնությանը։ Առաջնության կեսից հնարավոր չի որևիցե մի թիմի ընդգրկում, բայց մենք նմանատիպ դեպքերը արդեն նախատեսում ենք հաջորդ առաջնությանը, քանի որ մեր հիմնական նպատակը, որպեսի Վիկտորիա Սպորտը, հա, բժիշկների այս ֆուտզալի առաջնությունը ինքը լինի շարունակական, քանի որ սրանով մենք շատ կարևոր հարցերի մասին ենք, հա, խոսում, նույն առողջ ապրելակերպի հետևելը, որը որ նաև բժիշկների կողմից է, հա, այդ ամենը ցուցադրվում։ Երկրորդը, ինչու՞ չէ նաև հատկապես այս ժամանակաշրջանում մեզ համար շատ կարևոր է թիմային հոգի ասվածը, համախմբումը մեկ գաղափարի, մեկ նպատակի շուրջ։ Բժշկական հանրության բարձր գնահատականն ու նման հետաքրքրվածությունը թույլ են տալիս ասել, որ Վիկտորիա Սպորտ նախագիծը հաջողել է։ Մարզական այս սպասված իրադարձության կազմակերպիչ Վիկտորիա Consulting դեղագործական և մարքետինգային ընկերությունը ամեն տարի փորձում է, թե կարճ ժամանակով բժշկներին փոքրին շեղել աշխատանքային առօրյայից, ստիպել ապրել առողջ կենսաձևով և շփվել գործընկերների հետ։